100% վստահ եմ, որ պետեն իրավիճակը չէ, որ այդ միջոցը կիրառելու անհրաժեշտությունը ընդհանրապես կա։ Ընդհանրապես։ Ո՞նց է գնահատում, խաղաղ էր այդ կար ագրեսիա։ Տեսեք, ցույցը խաղաղերի սկզբանը խաղաղ է եղել, ես անձամբ իմ համար եմ պատասխան տալիս, ես երբ եմ գնացել եմ, միշտ գնացել եմ խաղաղ ցույցի։ Երբեք ուրիշ նպատակով չեմ գնացել։ Բայց ես առավել քան վստահ եմ, որ այդ ցույցի մեջ լիքը սադրիչներ կա։ Եվ իրապա համակարգի աշխատողում էր։ Սա ինձ ավելի է մոտիվացնում, որովհետև ինչպես ծեցված խոսքեր ասեմ, բայց ապաձելությունը նորանոր հանցանքների ծնողն է։ Եթե նախկին ինչ-որ բաներով պատասխան չեն տվել, սրանք չտան ու սենց շարունակվեն, մենք երբեք որևէ լավանի չենք հասնի։ Այդ օրվա միտինգին համարյա սկզբից մասնակցել եմ։ Ընթացքում ընդեղ գնացել ենք ջուր խմելու հետ կարող մի խոսքը, որովհետև անընդհատ շարժ կար մարդկանց, նշի օրը, այդ մարդիկ հենց միշտ կարմրած են։ Հերթական անգամ, որ գնացինք մի քիչ ջուր խմեցինք, հետ եկանք, ես ու ընկերս էինք, էլի հավաքվեցինք նույն տեղը, մարդիկ մոտեցել էին, Դեմրճյան Նարեկը Խաշմերուկի հատվածում էին։ Սկզբում ամեն ինչ խաղաղ էր, ոչ մի բան չկար, հետո մի փոքր անց ժամը չեմ հիշում, բայց երևի ֆիքսված է, էլի, որ սկսվեց այդ, չգիտեմ, բախում էր, սադրանք էր, ինչ-որ չեմ կարող ասել։ Այդ պահին, որ այդ ամեն ինչը սկսեց այդ խառը վիճակները, ես Բաղրամյան պողոտային մոտավորապես միջնամասում էի կանգնած ընկերոջս հետ։ Զգուշացում չեմ լսել։ Չգիտեմ, եթե ինչ-որ մեկը քստակ ինչ-որ բան մտածել, ու դա համարել է, որ զգուշացրել է, չեմ լսել, որ հստակ շատ հեռու է չէ, որ ասել, չգիտեմ, այդ ցույցի այս մի ծայրում եք այն կամ այն մյուսում չեմ լսել, միգուցե, բայց այն հատվածում է, որ ենթադրում պետք է լսել լիներ, ես անձամ չեմ լսել, որևէ զգուշացում։ Այդ բախումը, որ սկսվեց, որ արդեն նկատեցինք մարդիկ են անցել սիրահարների ուրախ ուղղությամբ, միանգամից այդ լրակները սկսեցին նետել։ Ու քանի որ շատ հեռու չէ կանգնած, դիրքն էլ նենց էր, որ պարզ երևում էր, որ այդ նռնակները պայթում են հենց այնտեղ գտնված մարդկանց մեջ։ Ես ընկերոջս ասի, դու մնա, ես առաջանամ, որտեղ ենթադրեցի, որ նրա վնասված կտացած մարդիկ են, որտեղ ակնհայտ երևում էր, որ իրանց ոտքերի տակ էր պայթում դա։ Ասի, փորձեմ տեսնել, եթե հնարավոր է ինչ-որ մեկին ինչ-որ բանով օգնել, օգնենք, էլի, որտեղ նորմալ չի։ Մի հատ չէ պայթում, երկու հատ չէ, էլի, չգիտեմ, որ ռմբակոծություն ուներ։ Ոտի կաց է, ցանկապատը ես էլ անցա, այդ մասը ոնց որ երևի հանել են մի կտորը ցանկապատը կամ ջարդել են, չեմ հիշում։ Անցա այդ… Դեմիրճյան։ Դեմիրճյան չէ, անցա հենց Սիրահարների այգու տարածք, արդեն այգու տարածքում եմ եղել, անկյուն է ներքևի։ Մի խոսքով, որտեղ մետում են էլ այդ մետում։ Հենց մտա այդ հատված, ինձանից շատ մոտ հեռավորության վրա մի քանի հատ, 3-4 հատ իմ հիշելով, էլի կարող մի հատ պակաս, մի երկու հատ ավել չեմ հիշում, բայց հաստատ մի 3-ի կարգի արմնազեն կար։ Ինձանից շատ մոտիկ, մետրը կես, 2 մետր, տենց հստակ հիմա չեմ հիշում, բայց շատ մոտիկ։ Մի 3-4 հատ պայթեց ու մի քանի վայրկյան ես հիմա որ փորձում հիշեմ, շշված վիճակ եմ մոտիկ, չի հասկանում ինչ է կատարվում։ Ոտքի վրա եմ, միտակցումս տեղն է, համարյա ձայն չէի լսում, որտեղ գլխից մեջ զնգոց էր մենակ, ծուխեր ու… Խլացրել էր այդ ձայնը ձեզ… Հա, դեզ եմ ասում, շատ ինքան մոտիկ էր ու քանի որ շատ կարճ ինտերվալով, երևի մեկ կես վարկյանում այդ 3 հատը մի անգամից պայթեցին։ Մի խոսքով, այդ պայթյունը այդ ամիջան դրստով կանգնացել, որ գլխից մեջ զնգում է ու իմ մոտ տպավորությունը ոնց որ երազի մեջ չնում, ես տպավորությունը ոնց որ կտրված եմ ես իրականում, ինչ չէ հասկանում ինչ է կատարվում։ Այդտեղ նկատեցի, որ գլորվելով հենց անմիջապես ոտքիս մոտ, ձախ ոտքիս մոտ, ինչ-որ բան գլորվելով փոքրիկս է, եկավ կպավ ոտնաթաթիս։
չգիտեմ ինչ կռացա ու փորձեցի վերցնեմ, բայց հասկացար որ դա նրանք չէ, իհարկե հասկանալի նրանքը արմազը կփախն էին, նախ ես չեմ տեսա երբևիցե այդ լուսաձայնային նրանք ինչ տեսքում էին, ասենք բանակում ծառայել եմ, ես մարտական բոլոր տեսակի նրանքները գիտեմ, ծառոթ եմ, բայց նման բան ես կյանքում չեմ տեսել, նույնիսկ նախկինում ճիշտ ասած մտքովս չէլ անցել մի հատ Google-ը անեմ, հա ես ինչ տեսքում էի այդ երեւի, հա Ելեն պայթացրել մոտ տարածությունում ինձանից, ասենք այդքան մոտ չէ իհարկե, նախորդ տարվա սեպտեմբերյան դեպքերի ժամանակ էլ կառավարության շենքի մոտ դիտի տեղակիքը մեղել էին պայթացրել, Դեմրճյան Ռոշան հատվածում այդ դաչաների մոտ էս կսկսված այդտեղ էին պայթացրել, հա, մի խոսքով գլորդացի կար ռոտքիս մոտ, ես չգիտեմ ինչի պրասա ու երսեցի դա, ոտեղ ասում ես շաուտինը ոնց որ երազի մեջ է, ինչ որ ամեղ բան եկա ընդհանրեն կապա ոտքիս էլի, մի խոսքով կրացա վերցրեցի ու դեռ չբարձրացած ոնց հետո վիդեոյից եմ հասկացել, որտեղ ինձ թվաց թե ես ամբողջ հասակում եք կանգնել եմ այդ պահին, բայց հետո վիդեոները որ նայում եմ հասկանում որ նույնիսկ չեմ հասել բարձրանալ, միանգամից պայթեցա որ դու վերցրեցիք, վերցրեցի հենց արդեն ուզում էի բարձրանալ, ձերքիս մեջ պայթեց, մի խոսքով, ու այն չեմ հիշում, մի քանի վարկյան երևի անգիտակից եմ եղել, հետո այդ նորից եմ վիդեոյից հասկացել, որ ընկել եմ գետնի, որտեղ ինձ թվում էր թե չեմ ընկել, ասում եմ մի քանի վարկյան ես չեմ հիշում ինչ ատարվել, արագ օգնություն ցույց տվեցի, կա այնտեղ մի վիդեո կա, որտեղ շատ բազի պայթյունի պահանել այրևում, իմ կրանը վերցնելը պայթելը ու մարդիկ անմիջապես մոտենում են ինձ քաշում հետ դեպի մետրոյի կանգարի ուղությամ, ոնց հասկցեց այդ ուղությամ մենք հաշտվա վերը դեպի, այսինքն հեռու դեպքից էլի այդ բանից ապի կենտրոնից, մի խոսքով այդ պահին գիտակցությունը սակելատեղ ես արդեն այդ քաշտալով որ գորգրալով իսկ քաշում են ձեռքը բռնեք ձեռքը չկա, այդ պահերը սա արդեն հիշում է, դա ստապակության մեքենա, այդտեղ դեմս մի վիրավոր տղամարդ է նստած այստեղ կողքի պալատում էր, պարկած դուրս է գնում արդեն, ինքը որ տեսավ իմ վիճակը, իր ոտքը վնասած, իր ոտքը մոռացավ, ձեռքը բռնեց, այդ ռեզինից չգիտեմ ինչ է ոտերից էինք դե պատատեցին արագ, որ ավելի շատ չկորցնեմ, բերեցին հասցրեց ինձ տեղ ու միանգամից վիրավորեցին, ինչ արեցի, տեսեք այստեղ որ հասցրել են ինձ, մինչև ասում մինչև նարկոս տանել ազգայացնելը գիտակցումս տեղ լրիվ հիշում եմ ինչ կատարվել, առաջին պահին որ բժիշկը տեսավ ասեց ամպուտացիա, հաստական ամբողջությամբ, որտեղ ես էլ որ հիշում եմ տեսել եմ էլ ինչ վիճակ էր, ես էլ էի մտածում որ մինիմում այստեղից ամպուտացիա է գալու, առաջին պահին ոնց որ հետ է եղել մտադրությունը, որտեղ առաջին հայացքից ընդ պահելու բան չկար, շատ վատ վիճակում էր, հետո վիրահատության ընթացքում վերքը որ լվացել են, մաքրել են, տեսել են որ ես կոմատը ջարդուխում դեղած, բայց դեռ տեղում են, ճկույտնում մատն է մատը, որոշել են ու այստեղ էլ ինչ-որ մնացուկներ են եղել էլի ջարդված, դրիվ այլանդակված, ջրջխված վիճակում, հիմա այսպիսի որոշում ենք ասել որ ինչ հնարավորա փորձենք փրկենք, հետո պլաստիկայով ապրեն, վիրահատություններով դրասիչ ինչ-որ արդյունքի հասնում էլի, որտեղ կտրել է կաուկ ասենց ասեմ, որպես վերջի տարբերակ միշտ կա, հիմա այս կռիվն են տալիս այդ տղաները, շնորհակալում ինձ, փորձում ենք փրկենք այն ինչ-որ մնացել է, իսկ այս ձեռքը այդ պայթյունի հարվածային ալիքից է, ափի հատվածն է լրիվ ջնջխած, կաշին հանած, մկանները ջարդած, այս մատնի մատնը է ներսի կողմից ամբողջությամբ վնասված, բայց այստեղ վիճակը այնքան լավ որ ամբողջականությունը պահպանված է, ես զգում եմ շարժը կա, սա ամենայն հավանականությամբ լիարժեք կվերականգնվի էլի, կամ գոնե 90%-ով սենց ասեմ, ու ես ընդհանրական եմ պատասխանել բոլոր այն մարդկանց ովքեր նման կարծիք են արտահայտել, որ ես նպատակով եմ կռացել վերցրել, առաջինը ես միշտ ասել եմ թեզ հասկանայի որ դա նռնակ է, առավելի լուրջ չպայթած նռնակ, ես կյանքում ինձ փորձ չէի անում, ոչ թե ինչ-որ մեկ իրա շպրտելու, ընդհանրապես իրան կողնելու, երկրորդը ես բազմիցս հեկել եմ որ նման մտադրություն անգամ չի եղել, որովհետև ես չեմ հասկացել թե ընդհանրապես դա ինչա կամ այդ պայլի հետ ինչա կապ